Linç Gerex kutusundan. Hala Gwyneth'e. Abun istiyonel miyim? Ben kibayet sana çömek. Hala esme gençliğe alıyor. Ay esi. Olorla basırans Gwyneth'e. Դրսում կա գնանք թուքը նկարեն։ Այս ձեր բակի վարդերն է ելի։ Շատ սիրուն է։ Դա որ թուքն է եղել։ Այն ամենավերջին։ Այդ որ հետած է հիմա։ Գնանք այս կարալոկներն էլ տեսնենք։ Այս կարալոկն էլ ինչքան ժամանակից արդեն սկսել է դեղնել կարմար այլ թշիկները։ Անեմ անցած տարի տերից շատ էր կարալոկը։ Հա։ Երևի մի տարի լավ է բռնում։ Հա։ Կարալոկն էլ։ Այս էլ սպիտակ վարդերն է փողոցի կողմ դեպի։ Պաշկանելը շատ լավ է։ Ես ոչ եմ իրան կտրելու ուտեմ։ Բայց չի պաշկա, հա՞։ Հա, գլուխը նայեք։ Հա։ Հələ ոչն է, հələ բերանը։ Էի, չես կտրի, չես ուտի, կչորացնես կպահես շատ էսով։ Բայց չեք նմանացնում, ես եմ նմանացնում։ Հա, որ ասում ես սպանա։ Դաժը բերանի տեղը կա, է։ Չեք հավատում ինձ։ Հələ վարդերը ցես։ Բայց բանը, էս անին չա սրա, խնձորնն թազը ծաղկելա։ Լավ է։ Հեսա։ Էս են որ 4-ը բարուդայի խնձոր էր, դայա, չէ։ Հեսա, դաժը նայ, բանել ցոգոլել ունենք։ Այսպես։ Հեսա մի հատ էլ ցոկոլ։ Էս մի փոքր ծառի վրա 4-ը տեսակի բան էր։ Հեսա նայ ամեն պատվաստած խնձորներ էր պատվաստած 4 տեսակի տարբեր գույների։ Էս մի պստիկը ու լավ էլ բերք էր գոգ, չէ՞ տվել։ Էս էլ դեղց էր գոգ, բերք կա վրան դեղցի։ Իո, այս ճղները սենց իջելեր ներքև գեդինը։ Լավ է, ճստոն։ Օխվել էր, ասես չենք նկարել։ Արև, էսա, բայց ուջուրա հլ էլի բանը։ Հեսա կբացվի։ Այս են դեղինն է, այս այդ բանն է, բայց հիմա արդեն ոնց է բանը, որ հիմա աշուն էսենց տակից կտրում ենք, գալիս ասենց մի հատ մեծ ինվոյի հոստ բան։ Այս էլ մեր բանն է։ Ավոկադոն։ Տեսած սկյուռերը ոնց էին կերեկեսը։ Հլ, այդ մեծը ու էս ճստիկները։ Հա, շատ կաց արում։ Ոնց որ խաղող լինի, փոքրերը։ Լավն է։ Ահա գինը կա ծառի վրա, ովքի որ նույն գույնի աչքի շտերևում։ Ժամը քանիս ներգոք։ Հիմա 6:33։ 6:30-ը առավոտ շատ։ Հենց շնչեք էս մաքուրոթը, ժողովուրդ այս մաքուրոթին։ Ստաց սուրջ ենք խմում, որովհետև գործ են գնալու հիմա Գոհար Մարտուրը։ Արկավորվեց։ Ստաց սուրջ ենք խմում, որովհետև շատ։ Մեր խոստացած երեք հատը, ինչմ ես էր ասմի արև, մի 7 հորից երեք կոֆ եմ դնելու։ Մեկ, երկու, երեք։ Այո, մի հատ էր բաժակ բան, ջրով։ Հա, ջուր ենք խմելու այսօր մենք։ Աշուտ լավ է։ Հա։ Բայց ես գլուխ կպահեմ, որովհետև ես հեսա գործ եմ գնում ու ինձ տիպով չլինի։ Նստած լուսինը կա։ Ես դրսի բակն է փողոցի կողմից։ Իսկ այն ձկներով բակը շենքի հետևն է։ Ավակադոսը։
հետաքրքիր նկար է, շատ։ Մենք փոխենք, մենք հիմա տանտիրուհուն ընկերուհու նկարածնա։ Ո՞ր է խնդրում։ Ինչ էս։ Մենք էս։ Էս բակնա։ Լո ավազանո։ Այս բալկոնը շատ լավն է, ննջարան է, դուրս է գալիս պատշգամ։ Այստեղն եմ ուզում սարերի մեջ, տեսեք ինչ լավ տեղ է։ Մեկ երեք ասեմ, չէ՞ ես ույու չորս ինչի Ես լուրջ կրիվ այստեղ Հանջուսին։ Էգնի ասա, պայքարա։ Այ այ այ։ Ես բանը դուք դրսած ամանը։ Ես կարս էս ասում, այ քու։ Ինչի դիտես մամայի հետ վեր չի դիջել։ Մամա որ մի բան ասում, պիտի անե, չես ուզում մի արա, ինքը շուտ մոռանում է, ասես ես։ Մոռանում է։ Շապատկիրակի արին, ու հետ էլ կգանք, մի օր շապատ որով էլ կգանք, այն դիմացին արդեն այգին, իմ աշուրկան տեսեք այգին, ինձ կնեց էր, ինձ տանը կպած, տեսեք ամենակին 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 ուները, որ տեսնենք ժամանակի հետ համեմատ են Բերեց երևի պրեմիերա։ Այս մեքենաները, այս սուպերով, այս ծնողների մեքենաներն են այս։ Հիմա կգնանք այնտեղ կտեսնենք։ Երեխեքին բերել են ֆուտբոլ խաղալու։ Սիրողական, կոպերի մեջ նստել են։ Աղջիկները խոտերի վրա են նստած, էլի ուրիշ բանը, սպորտած եվ այերելի։ Ես էր սպիտակ ու կարմիր թիմերը պատրաստվում են խաղալում։ Նայի անդեր տանդային բանը։ Հա, են անդեղ սյալետը վիտքում բել կա։ Բաներն էլ է, դարպասներն էլ են, շատ տսկան դարպասկա։ Դարպասներ իրանք են բերում, իրանք տանում են։ Հա։ Ենեք ծնողներ են ստաս։
շատ մեծ նշանակություն են տալիս այս երկրում երեխեքի սպորտաձևերին, դպրոցներում, քոլեջներում։ Կարևորագույն զբաղվածություն է երեխեքի սպորտով նշանակություն են տալիս։ Այս տներ բրեստերին են, որ ուզեն կարող են բարբեկյու անեն, նստեն, նշեն, ծնունդ Հանդասրան երեխեք ուղբերում են Նույնիսկ ագրավի կրոցը հաճելի ստեղ կսել։ Ես սա ձեզ միացած բադիկները լիքը։ Լիքը մոտ բադիկները։ Ես մեր լիքը 12 տեսակի թռչուն կա։ Ես ամեն դինանք նկարները գնացա, նկարները բանա։ Հա, ուղղակի դեն բաքս կնա։ Իզրուկ։ Izvolni, ayanut. Es mankakan khagharaparakna. Ayn hetevum el chgnank endeh hasnenk. Na kortern en arten. Pokhr tennisi kortasegan nera drats. En aveli kovk mets tennisi korta. Vor ushadir nayek yerevum a khagumen. Ռակետկաները շարժվել է Երևան։ Սա իսկ այս մասը club ոնց է կոչվում, City թե County Club-նա, որը որ սեղանաթորներ են, խոհանոց ունի, իր բարբեկյուի տեղեր ունի, ու մարդիկ ստեղ գալիս են մեծ միջոցառումներ, ծնունդներ նշելու։ Այդ կորտերին դեմ դիմացել հեսա լողավազանը, էլի ծնողները բերել են երեխեքին, հիմա տեսնենք մուտքը, եթե գտնենք, որ կողմուցա կմտնենք, չես կարող, ուրեմ հանդերցարանով երևի կամ ինչ-որ պրախարնայով ա մուտքը, բերում են լողի։ Հենց հարևաններն են։ Այն դեղ է զսում այս արուն։ Սենց գալիսա։ Հավես սարկել են կարերը շարել են, որ կչկչա։ Հիմա հոսքը մի քիչ թուլացրել են լինում, ա շատ ավելի հորդարատա գալիս։ Այս արուն համեն քարերի վրայով ենք հիմա անցնելու, չենք ընկնի։ Ուխ դի ինչ սիրունա։ Ես այդ ձորն ենք իչնելու։ Մարդիկ մարդում են, որ ձորը գնել։ Պես կամավոր եկել են, մարդում են ձորը։
աղտից բացում են, որ ջուրը հասի։ Դեք ես շատ-շատ եմ նկատել, որ բնության մեջ մարդիկ կամավոր սկսում են թափած աղտը հավաքել, այսինքն ստաներ ամեն ինքնական։ Սիրում են իրանք երկիրն ու բնությունը։ Ինչ ես ասում, գող։ Ասում եմ, որ ընկած ծիծաղալու եմ, չնեղանաք։ Հա, ես էլ ասում եմ, բա որ դու ընկնես։ Ես էլ կծիծաղամ։ Մենք չնեղանա։ Հա, չիմանաք, ունակ փոքրիկը ճարքը դժվեցի։ Հապլայի մի տեսակ ասա, ինչ կուզիկա, մեզանից բետար կուզիկա, ուզ բրնես, հա, հիմա էլի կբրնի գտես, ամացման ես տեսակ, այդը գործրեց է սրան, կեկենեն դուք են որձում, անել դրտներ են ես կեստոտ մեջի մեջիտ, բայց որձում են մարդիկ սկաղում են իրանց համարդիկ, ես կրումքն էլ պահակական մեր, նայք հենց կուպեիկան խրմել է ուտի։ Հետաքրքիրա, որ են վերևից գալի, սա ծուկ, որ այսենց կոնտանչիկներով բատիկները, են էլ մեր բատիկը նստաց նստարանի լավջկայի վրա, ուգնեց երևի։ Ու էլ իլիկը բատիկներ, ու էս ջրի մեջ ես բանը արևամուտը ոնց արտացոլվում սիրուն գույներով, ու վիդյոյի մեջ շատ սիրուն գույները հլա։ Հլ ես կիտաք վերդին մեկարը։ Հիմա միրով է։ Ինչ է? Այս այա իսկական դասական կրունկ է այս պիտակները, են մեկ է էլի կրունկի տեսակ էր, բայց ուրս այա, ահա, ու սոլոյա են մյուսների, են հետևի սևերն էլ են կրունկ են էրկուսը, բայց սև են, ինքը սոլոյա մեջները, զուկ են սպասում։ Են էլ բանա, կարապներ են, այն կարապներ են, բողա սրանք էլ են կարապ, ես են։ Շուխուրը, շուխուրը, մամայի պապայի հետևիցն այն շուխուրով գնում են, սիտա, էլ է կրվարարա, էս Սեբաստյանն է կրվարար։ Սրանք էլ ուրիր սորտ են բատիկներին։ Անցավ։ Ես էտ լիչներ, որի մոտով նոր քայլում էինք սենց։ Սա վասկուղինը, վազում են կամ հեծանիվ են կշում, ես էլ ձորնը, էլի մեջը լիքը բադիկներ ու կենթանիներ։ Այստեղ ճախճոտը են երկևը, մոծակ էլ կլնի գոգ ստեղ շատ, ասել
Ես էլ են բեյսբոլի դաշտնա, որ այն ժամանակ հեռվից նկարեցի, ասեցի դատարկա ոնց որ, բայց ես աղջիկների թիմը խաղում արդեն։ Ու գլավնի զրիցելն էլ ես անստել նայում է։ Սունկեր է, հա։ Ես էլ սունկեր եմ աճում։ Այսին են ֆուտբոլի դաշտներ, այն, այս էլ էլի բեյսբոլի մյուս դաշտնա, նորից խաղում են, այս տեղը տեսեք ինչ տեղա։ Այս ծառերի վրա շատ կլիներ սկյուռիկներ, բայց շտոտը այսօր չեմ տեսնում։ Շատ երև են սրանք, բանը շիշկաների ծառեր են էլի, սկյուռիկները սրանց վրա են հիմնականում ապրում, իսկ ես մյուսները ինչ-որ ուրիշ ծառեր են, արդեք շնորհիվ մանան գալիս։ Այս մյուսների վրա սկյուռիկ դժվար լինի, որտեղ կերակուր չկա իրանց այս ծառերի վրա։ Այն ծառը ինչ հետաքրքիր է, չքան ծեր ծառը, տանջված, կոկրոշներով պատած։ Հլասն եմ ինչ ձերքի ուշ պտի ունենամ, որ ես հեռավորությունը շպրտեն, ու ինչ ռեակցիա, որ բրնեն գնդակ ես հեռավորությունը, հիմա պտի բրնեն, ոնց բրնեց այդ հեռավորությունից ու շպրտեց, շատ հետաքրքիր սպորտա։ Դարպասները դրել են ու խաղում են թիմերով, ինչ էլ կնենք։